Բարձրացված պարոն նախագահ, շնորհակալ ենք, որ համաձայնեցիք այս զրույցին։ Կարծում եմ հիմա քան երբևէ անհրաժեշտություն կա լսել ձեր խոսքը։ Շատ շատերը իրականում սպասում են ձեր խոսքին։ Պատերազմը արդեն 2 ամսից ավել է, ավարտվել է, եւ շատ տեսակետներ կան, թե ինչու էս ամեն ինչ եկավ այս հանգրվանի այս կետի, այս ընթացքում բավականին տեսակետներ հնչեցին, որ ամփույթ են գտնվել, ոչ պրոֆեսիոնալ են գտնվել, զինվորականները խոսեցին եւ նաեւ դավաճանական ինչ-ինչ բաներ, հա, ի հայտ եկան։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչու մենք եկանք այս հանգրվանին, ինչու տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ, անգամ, այսպես ասեմ, նախկին վարչապետը որակելով ասաց, որ մենք ունեցանք ջախջախիչ պարտություն։ Անցած ժամանակահատվածում մի շարք եւս բացահայտումներ եղան, որոնք ավելի մեծ կասկածներ առաջացրեցին, թե ինչի մենք այսպիսի պարտություն ունեցանք։ Եվ դա գումարվեց այն հանգամանքին, որ այն ժամանակ հնչեցված փաստերին որևէ արձագանք մենք չենք ստացել, որևէ ողջամիտ բացատրություն մենք չենք ստացել։ Եվ սա է ստեղծում այդ մտնելորդը, որի պատճառով քաղաքացիների մոտ, մեր հայրենակիցների մոտ բազմաթիվ հարցեր են առաջանում անպատասխան պետական մարմինների կողմից։ Հիմա սա իհարկե մեծ պրոբլեմ է։ Այսպես մի դիլեմա է առաջանում յուրաքանչյուր մտածող մարդու մոտ։ Վարչապետը, իշխանությունը արեց ամեն ինչ պատերազմ ունենալու համար, կամ չարեց ոչինչ պատերազմը կանխելու համար։ Եվ երկրորդը, իշխանությունը, վարչապետը արեց ամեն ինչ պատերազմում պարտվելու համար, թե չարեց ոչինչ պատերազմում չպարտվելու համար։ Եվ երբ քաղաքացին այսպիսի դիլեմայի առջև է կանգնում, իհարկե սա նորմալ վիճակ չի։ Եվ քաղաքական դիսկուրսը երկրում եւ քննարկումները գնում են այն ուղղությամբ, թե ինչ չափով է այդ կասկածամտությունը դու պրոյեկտում մեր իրավիճակի վրա։ Սա է պրոբլեմը։ Եվ կրկնեմ, այն ժամանակվանից բազմաթիվ նոր բացահայտումներ եղան անպատասխան։ Դուք ունեք պատասխանը։ Ձեզ հայտնի է այս պատճառներից որն է ավելի։ Նայեք, այնքան շատ են սխալները, որ ես մտածում եմ, որ մեկ մարդու համար, մեկ պատերազմի համար չափից դուրս շատ են սխալները։ Անգամ այդպես։ Եվ ես կառաջարկեի այդ հարցին նայել այլ անկյան տակ։ Իսկ ինչ է ճիշտ արվել, որ չունենալ պատերազմ եւ չպարտվել այս պատերազմը։ Այս 2.5 ամսվա ընթացքում ոչ մեկը չի ասել, թե ինչ է ճիշտ արվել իշխանության կողմից եւ վարչապետի կողմից այս վիճակում չհայտնվելու համար։ Ասվում էր 30 տարի նախկիններ եւ այլ եւ այլ եւ այլ, բայց կոնկրետ այս ընթացքում ինչ է ճիշտ արվել։ Եվ սա ուղղակի ապշեցնում է։ Գիտես, կյանքում չի լինում, որ ենթադրվող բազմաթիվ քայլերից նույնիսկ պատահական դու մի հատ ճիշտ քայլ չես անում։ Իսկ մեր վիճակը այսպիսինն է։ Ուղղակի հիշեցնենք նաև մեր ժողովրդին, խոսքը գնում է մի շարք բաների մասին. Դիվանագիտական ձախողում, փակուղի մտցնել գործընթացը,
հրահրել Թուրքիային, Ադրբեջանին, քայլերով միավորել իրենց մեր դեմ, պատերազմի ժամանակ հրամանատարների չեզոքացում, փորձարու հրամանատարների մարտական ճանապարհ անցած բանակի համալրում, կանոնավոր բանակի ցանցում դեպի ջոկատներ, հիշում եք։ Այս ամենը քննարկվել է եւ շարունակվում է քննարկվել մինչեւ այսօր առանց որևէ բացատրության։ Եվ կրկնեմ, դուք օգնեք ինձ, ասեք, որ քայլն է եղել ճիշտ այս վիճակում հայտնելու համար։ Մայր, սա է։ Դաղաճանություն եղել է, թե ոչ, և հիշում եք, որ մոտավորապես մեկ ամիս առաջ հրապարակում հայտնվեց մի զրույց, որտեղ Բելարուսի նախագահը և Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահն են խոսում և առաջարկ է արվում երրորդ նախագահին 5 միլիարդ տալ և հրաժարվել Արցախի տարածքներից, ինչին ի պատասխան երրորդ նախագահը ավելին է առաջարկում։ Այն ինչ որ տեղի ունեցավ այս ընթացքում, այս պատերազմի օրերին, և չգիտեմ, արժե այդ բառը հնչեցնել թե չէ, դավաճանություններ, անփութություններ, անտարբերություններ, անպատրաստ վիճակեր եւ այլն եւ այլն, այսպես շատ բաներ կարելի ասել, հնարավոր է որ իսկապես այդպիսի առաջարկ եղել է եւ մենք, այսպես ասած, ազգովի կանգնեցինք մեծ դավաճանական փաստի, դավաճանության փաստի առջեւ։ Փաստացի ինչ մենք այսօր ունենք։ Ձայնագրությունից երևում է, որ այդպիսի թեմա եղել է։ Չէ՞, Լուկաշենկոյի ձայնագրությունը հայտնի է մեր հանրությանը։ Քննարկումներ եղել են, մերժումը եղել է։ Հայտնի դարձավ նաև, որ այս նոր իշխանությունը ևս նման կարգի խոսակցության մեջ մտել է Ադրբեջանի հետ։ Հայտնի պաշտոնյա հանդիպում Դուբայում։ Այսինքն առաջարկ եղել է։ Փաստացի, այո։ Եվ մենք չգիտենք այդ առաջարկը ընդունվել է, թե մերժվել է։ Մենք ունենք այդպիսի խոսակցություն, որը հաստատված է, անհերքելի է։ Մենք ունենք արդյունք։ Այս պարագայում հետևանք։ Ես չեմ ուզում գնահատական դեր տալ, մենք ունենք պատերազմի արդյունք։ Խոսքը գնում էր 5 միլիարդ տարածքների դիմաց։ Չէ, սա էր։ Պատերազմի արդյունքում մենք ունենք կորցրած տարածքներ, մի բան էլ ավել, քան այն 7 շրջանը, որի մասին ընդհանրապես խոսքեր գնում, 5 պլուս 2։ Հիմա ես չունեմ որևէ փաստեր, որևէ նյութեր ապացուցելու համար եւ հայտնաբերելու համար այդ կապը հետևանքի եւ առաջարկի միջեւ։ Բայց մենք ունենք իրապահ մարմիններ։ Եթե մենք ունենք պետություն, ապա այդ կապը պետք է կամ հերքվի, կամ հաստատվի։ Եվ դա հնարավոր է անել միայն շատ լայնացավալ եւ շատ պրոֆեսիոնալ հետաքննությամբ։ Ուրիշ կերպ սա չես կարող ապացուցել։ Իսկ քանի որ իշխանությունը ակնհայտ է, որ մերժում է ընդհանրապես որևէ ուսումնասիրություն, նույնիսկ նման կարգի, մերժում է փաստահավաք խմբի ձևավորումը, ուրեմն յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության իրավունք ունի մտածելու, որ այդպիսի գործարք եղել է եւ այնինչ ունենք հետևանք այդ գործարքի։ Հայրենիքը վաճառել են, եթե ավելի բան ասեմ։ Ես կրկնեմ, յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի այդպես մտածել, այնքան ժամանակ, մինչեւ դա չհերքվի։ Պարզ է, որ այս իշխանության օրոք դա հաստատել կամ հերքել հնարավոր չէ։ Իշխանությունը պետք է փոխվի եւ քաղաքացիները իմանան, ինչ է կատարվել իրականում։ Գենշտաբի պետը զգուշացնում է, որ մենք պետք է պատերազմենք Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ, հետո պաշտպանության նախին նախարարը պարոն Տոնյանը դա հաստատում է եւ այդ ինֆորմացիան ներկայացնում են վարչապետին, որ մենք իզորու չենք դիմակայել։ Հետաքրքիր է, ինչու 10-րդ օրը, 15-րդ օրը, 20-րդ օրը չդադարեցրեց պատերազմը, չգնաց այդ հրադադարին մեր իշխանությունը, ինչու չգնացին դրան։
ունենալով այդ ամեն ինչ, այդ փաստերը, որ իրեն ներկայացված է եղել։ Մեկն է, որի պատասխանը այսօր չկա, որը առաջացնում է մեծ կասկածներ, որ եղել է նման կարգի գործարք, նման կարգի ստվերային պայմանավորվածություն, եւ մարդիկ իրոք իրոք ունեն այդպես մտածելու։ Այսինքն կարելի կապ տեսնել նախորդ հարցի եւ երբ որ հստակ ձեզ այդ կապը տեսնել չտեսնելը կապված է թե ինչպես է քաղաքացին վերաբերում այս իշխանության կամ վարչապետին։ Եթե համակրում է, ասում է չէ, այդպեսի բան չկա, եթե չի համակրում, իսկ այսօր մեծ մասը նաեւ ատում են, հավատում են այդ ամենին։ Եվ սա նորմալ չի, երբ մի հանրություն, մի երկիր պետք է ապրի այդպիսի մտորումների մեջ։ Սա նորմալ վիճակ չի։ Գիտեք, ստեղծվում է տպավորություն եւ իսկապես ամեն մեկը կարող է մտածել, որ սա եղել է նախորդ պարտությունը պլանավորած պատերազմ։ Այդպիսի ողջամիտ կասկած բոլոր այս փաստերի համադրումով իրավունք ունի, իսկապես առաջանում է։ Սա է պետք կրկնում եմ կամ հերքել կամ հաստատել։ Պարոն նախագահ, վերջին 2.5 տարին հետո պատերազմի ընթացքը, հետո հետ պատերազմական այս ընթացքը ցույց է տալիս, որ Հայաստանում ղեկավարում է մարդ, որը ձեռնտու է Թուրքիային եւ Ադրբեջանի, մեր թշնամի հարևան պետություններին։ Խնդրում եմ ասեք, ըստ ձեզ, բացի ձեռք տալը, հա ձեռնտու լինելը, արդյոք ունի նաև աջակցություն այդ երկրներից, Թուրքիայից մասնավորապես։ Ես ստիպված եմ ձեր հարցին անուղղակի պատասխանել։ Նայեք, սովորաբար ինչ է անում մեկ պետություն մյուսի դեմ, եթե համարում է, որ այն պետությունը իրեն համար սպառնալիք է կամ խանգարում է ինչ-որ բաներում, կարճ ասած թշնամի համարվող պետության դեմ, կա դասական փաթեթ։ Առաջինը՝ պարակտել հասարակությունը, անում են դա, եւ մենք պատմությունից բազմաթիվ օրինակներ ունենք, նույնիսկ առաջի համաշխարհային ժամանակ ոնց էին բոլշևիկներին ֆինանսավորում Ռուսաստանում հեղափոխություն կազմակերպելու համար, պարակտել հասարակությունը։ Երկրորդը՝ թուլացնել բանակը եւ անվտանգության հետ կապված բոլոր համակարգերը։ Երրորդը՝ անվստահություն սերմանել պետական ինստիտուտների նկատմամբ։ Եվ չորրորդը՝ փչացնել հարաբերությունները դաշնակիցների եւ բարեկամների հետ, բարեկամ պետությունների հետ։ Հիմա եւս հակառակից գանք։ Այդ 4 գործողություններում ու գործողություններից որ մեկը չի արել Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Օգնեք ինձ։ Փայլուն ձևով է արել։ Մեծ ջանասիրությամբ, ոգևորությամբ, հետևողական արվել է ամեն ինչ։ Պարակտել ենք Սև ու Սպիտակի, Հարուստի աղկատի, Ռուսամետ հակառուս, ցած գծեր ենք բաժանարար մտցրել մեր հասարակության մեջ, քայքայել ենք բանակը, սկսել ենք դա մարտի 1-ի քրեական գործով, գեներալ գնդապետների մեղադրանքներով, բազմաթիվ այլ ճանապարհով փորձել ենք վարքաբեկել մարտական ուղի, մարտական ճանապարհ անցած մեր հերոսներին, անվտանգության համակարգը հանձնարարություն էր ստանում սատանա փնտրել, ՀԴՄ կտրոններ ստուգել, այլ ոչ թե թշնամու գործակալական ցանցը հայտնաբերել Հայաստանում։ Մենք պատերազմի օրը չգիտեինք, որովհետև այդ համակարգը, որտեղ աշխատում են նորմալ մարդիկ իրականում, բայց հանձնարարված էր սատանա փնտրել, եւ փնտրում էին։ Հիշում եք կառավարության նիստում անհայտնի
արտահայտությունները։ Անվստահությունը պետական ինստիտուտների նկատմամբ չի կարող մի երկրում այսքան ստերից հետո հավատի բեկոր մնա պետական ինստիտուտների նկատմամբ։ Հոսքը ոչ միայն այս 44 օրվա ստերի մասին է, հոսքը 2.5 մոտ 3 տարվա ստերի մասին է։ Հարևան բարեկամ երկրների հետ դուք գիտեք հարաբերությունների հետ կապված ինչ խնդիրներ են ունեցել Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Հիմա այս ամբողջ դասական փաթեթը իրականացվել է Հայաստանում։ Եվ չեմ կարող ասել, թե այս իշխանությունը թուրքական գործակալներ են։ Բայց ես կարող եմ ասել մի բան. Եթե Հայաստանի վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամենը, ինչ արվել է Հայաստանի Հանրապետությունում. Պատահականությունը, թե ուրենաչափությունը, չարամտությունը, թե ուղղակի ծրագիր։ Չէ, չէ, չարամտությունը, թե ուղղակի չհասկանալով ինչ որ քայլեր էր արված, դա մեծ հարց է եւ ևս դա պետք է պարզել։ Եվ կրկնեմ, յուրաքանչյուր քաղաքացի կարող է մտածել, որ այո, դե կա լրջագույն խնդիր, որը պետք է բացահայտվի։ Պարոն նախարար, ես նույնիսկ մի բան ավելացնեմ, չի խոսում դրա մասին։ Պատերազմի օրերին ես երկու շաբաթ եղել եմ Ստեփանակերտում։ Եվ ընդմիջում եղա վարանքում 4-5 օր դատական նիստի համար, վերադարձա, հետո գնացի, դա էլ մի այլ աբսուրդ է։ Գիտեք, մեկ շաբաթ, երկրորդ շաբաթը Ստեփանակերտը դաժան ձևով գնդակոծվում էր, շատ դաժան էր, ամբողջ ժորը։ Դա եղավ, երբ Գյանջան հրթիրակոծվեց, չգիտեմ որն էր ավելի շուտ, ավելի ես հույսով եմ, որ մենք արձագանքել ենք, այսպես ասենք, իրենց ռմբակոծմանը։ Բայց մի հետարքիր բան, նախագահական շենքից մոտ 200 մետր շարավիղով ոչ մի հրթիր չի ընկել։ Նույնիսկ դա մամուլում եղա մեր մոտ։ Այո, դա նկատվել էր։ Ամենից անվտանգ տեղը եղել է նախագահական շենքի շուրջը։ Ես ոտով էի քայլում այնտեղ այդ ռմբակոծումների ժամանակ, որտեղ երրորդ օրը հասկացել եմ, որ խնայվում է շենք։ Եվ ինչու է այսպիսի միտք իմ մոտ առաջացել։ 92-94 թվականներին Պետական Պաշտպանության կոմիտեի նախագահ եղած ժամանակ իմ նստավայրը եղել է կառավարության շենք։ Անդադար ռմբակոծում էի մոտ 12-13 անգամ ուղղակի գրադով, ուղղակի հարված է ստացել շենքը, շենքի վերջի հարկը գրեթե չկար, ոնց որ կրծած էր, այսպես ասենք, վերևից, շենքի վրա մեկ ապակի չի մնացել, ամբողջը ցելոֆանով էր փաթաթված, և շենքի շուրջը ոնց որ մարտական դաշտ լիներ, տարբեր և ռմբերի, և հրթիռների, և այդ սնարյադների պայթումից մնացած։ Ինչի էր, և այն ժամանակ այդ բարձր ճշգրտության զենքերը չկային։ Չկային, բայց մենք թիրախ էինք։ Եվ ես երկու տարի նստել ենք այդ պայմաններում, և երբեք ես այս բունկերը, այսպես կոչեցյալը, կամ երբեք պատվալ, գոնե մեկ անգամ չեմ իջել։ Հիմա իմ մոտ հարց էր առաջանում. Ինչի էր ազերիներին հետաքրքրում Շուշիի մշակույթի տունը, որտեղ ոստիկաններն էին հավաքված, և երկու ճշգրիտ հարվածով հողին են հավասարացրել, մի քանի տասնյակ մարդ զոհվել է, կրկնակի ավել մարդ վիրավորվել է, ինչի համար, ինչու էր իրենց հետաքրքրում, օրինակ, Ջալալի գրասենյակը, երբ հրթիռով ուղղակի
հարվածել են այդ գրասենյակի, ինչի էր հետաքրում Ղազանչեցոս եկեղեցին Շուշիում, կամ հրամանատարական կետը, մեր հրամանատարական կետերը Աղդամում, Մարտունիում, Հադրութում, Ջալալի մեքենան, մոտ 60 կիլոմետր ժամարագությամբ գնալուց, կամ Լաչինի կամուրջը, Զաբուխ կետով կամուրջը, որ երկու հրթիրով ուղղակի կամուրջը քանդեցին, մոտ 100 քանի կիլոմետր տարածության վրա. Հասկանում եք, դա հարց է, և այդ հարցը հրապարակում եղավ, ոչ մեկը չփորձեց պարզաբանել. Երբ որ այդ շենքի շուրջ, մեկ շենքի վրա, այդ շենքում մեկ պատուհան չի ջարդվել. Բոլոր ապակիները տեղում էին. Ուրախ են, որ խնայել են շենքը, բայց հարցեր առաջանում են. Եվ ի դեպ ես մի փոքր վերադարձ անեմ նաև Անժելա ձեր հարցին. Կարելի է մոտ ասել, չէ, որ միգուցե վարչապետը բավարար ինֆորմացիա չուներ և դրա պատճառով էին սխալ որոշումներ կայացվում։ Պատերազմի առաջի օրից այդ նախագահական շենքում իր ամենից մոտիկ թիմակիցներն էին նստած, իրար հերթափոխով, հերթափոխում էին։ Նախագահական փոխ վարչապետը հերթով գնում էին, ճիշտ։ Հերթով միշտ եղել է մարդ։ Հենց այդ շենքում չեմ կարծում, որ Ադրբեջանը խնայում էր Արայի Կարությունյանին։ Վերջին հայտարարեց, որ Գյանջայի կրակելու հրաման ինքն է տվել։ Բայց ինքն տպավորությունը, որ խնայում էին այն մարդկանց, որոնք նստած էին այս շենքում, և շատ հավանական է, խնայում էին, որովհետև այդ մարդիկ այլ խնդիր ունեին, որ հանկարծ մենք այս պատերազմը չկրենք, հանկարծ ամեն ինչ գնա այնպես, ինչպես պլանավորված է։ Իրավունք ունեք այդպիսի կասկածներ ունենալ, թե ոչ։ Նույնիսկ Ղարաբաղում եղած ժամանակ մարդկանց հետ խոսում ենք, ասում ենք, «Իսկ ի՞նչ է ես»։ Որտեղից այս սերը այն շենքերի նկատմամբ, որոնք անցած պատերազմում եղել են հիմնական թիրախներից մեկը։ Պարոն նախագահ, հիմա շատ ենք խոսում Արցախի մասին, բայց շատ ավելի կարևոր է նաև Սյունիքը, որը այս պահին մենք պահելու հնարավորություն ունենք, բայց պետությունը կարծեք թե ձեռքերը լվացել է Սյունիքից։ Ձեր գնահատմամբ ի՞նչ է կատարվում, արդյոք պետությունը իր բոլոր գործիքները օգտագործում է, որպեսզի մարզը ավելի անվտանգ լինի։ Գոնը մեկ գործիք նշեք։ Գոնը մեկ գործիք։ Այն, ինչ կատարվում է Սյունիքում, ուղղակի հայտարարություն է։ Այսօր կան հատվածներ, որոնցով ադրբեջանցին կարող էլ մեքենայի համարը փոխել, քշել միջև Երևան, պտտվել Երևան քաղաքով և հետ գնալ։ Եվ ոչ մի տեղ իրեն չեն կաղնացնելու և չեն հարցնելու, թե դու ով ես, դու այստեղ ինչ ես անում, ինչ նպատակներով ես դու այստեղ։ Սա նորմալ չի։ Եվ կառավարության առաջնային հենց ֆունկցիան երկիրը պաշտպանելն է։ Դա սահմանադրական հեվ պարտավորություն է, չկա պետություն, որը իր երկրի սահմանները չի պաշտպանում։ Այսօր վիճակը այդպիսինն է, և երբ որ երկրի սահմանների պաշտպանությունը փաստացի դրվում է գյուղապետերի վրա, սա նորմալ երևույթ չի։ Գիտեք, գյուղապետերը զանգում են և զանգում էին այն ժամանակ, և պաշտոնյաններից հարցնում էին, թե ինչ անենք, մեզ եկել է ադրբեջանցի զինվորականը, մեգաֆոնով ասում են, այս դիրքերը պիտի հետ գնանք։ Հիմա ինչ անենք, չենք ուզում հետ գնանք, վտանգավորա, և այլ փորձում են հիմնավորել այդ բլուրը ինչի համար է, կամ այդ բարձրունքը ինչի համար է կարևոր։ Գիտեք ինչ են ասում իրենց, ասում են, տղեր, եթե կարող եք, պահեք, պատկերացնում եք։ Ուրիշ բան էլ են ասում։ Ասում եք, եթե կարում եք, պահեք, ոնց որ պետությունը կապ չունելի, դու կողքից ենք բալելշիկ ես ինչ-որ բանի էլի։ Բանրանք էլ հանկարծ որոշեցին, որ պահում ենք, հետո կոտորվեցին։ Դա պատասխանով ատալ։ Միթե մեր սահմանների անվտանգությունը մեր օրենքներով, մեր օրենսդրությամբ դրված է գյուղապետերի վրա։ Կամ նայեք, եթե շուրնուխում արդեն պայմանավորված
պայմանավորվածությամբ բանավոր ինչպես հայտարարվեց վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ պետք է տներ հանձնեն ապա ոչ թե պետք է ադրբեջանցին գա այդ գյուղացուն ասի թողի գնա քեզ 24 ժամ ժամանակ մեր պաշտոնյան պիտի գնա այդ գյուղացու տան մոտ չոքի ներողություն խնդրի մեր պաշտոնյան մեր պետությունը պետք է իրենց տեղափոխի կրկնում եմ ներողություն չոքած պետք է ներողություն խնդրի այդ մարդը վերջը այդ տան վրա սեփականության վկայագիր ունի պետության կողմից տրամադրված ի՞նչ հայտարարություն է դուք պետություն եք թե ինչո՞ տաբր եք ո՞վ եք դուք Սյունիկը բացահայտեց այսօրվա ուղղակի խայտառակ վիճակը, որում գտնվում է Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, պարոն նախագահ, պատերազմի հետո հանձնված հողերի արդյունքում Սյունիքը կորցրել էր գյուղատնտեսական հողերի մեծ մասը, իրան գնացող միջպետական ճանապարհը մի մասը ադրբեջանցիների վերահսկողության տակ է, տնտեսապես պատկերացնելի է, թե ինչքան է թուլացել մարդը։ Հիմա արդեն տեղեկություններ կան, պաշտոնական աղբյուրներից փաստաբաններ են հայտարարում, որ իշխանությունները պատրաստվում են իրավական գործընթաց սկսելով կանգնեցնել Սյունիքի ամենամեծ կոմբինատներից մեկը։ Մենք այստեղ կարող ենք դիտավորություն տեսնել, որ նպատակը մարզը տնտեսապես թուլացնելը և ինչ-որ իմաստով նաև հայաթափելն է։ Հետո ասենք դժգույն, դժբախտ Սյունիքներ ու մեր պետք ամեն ինչ սպասելի է այս իշխանությունից։ Երբ որ նպատակները կամ քայլերը անկանխատեսելի են եւ չես կարող քո ազգային շահերի անկյան տակ նայելով այդ տրամաբանական շղթան կառուցես, թե ինչ է արվում, ամեն ինչ հնարավոր է։ Բայց նաեւ չեմ ուզում այդ կոնսպիրալոգիայի դաշտ մտնեմ, որովհետեւ դա էլ վտանգավոր մի այլ դաշտ է։ Գիտեք, կասկածամտությունը ասենց մի որդի պես բան է, եթե մարդը ուղիղի մեջ է մտնում, անընդհատ քայքայում է, քայքայում է, քայքայում է, իսկ եթե ազգն է, այսպես ասենք, ազգի ինքնագիտակցության մեջ է սկսում դա մտնել, ուղղակի ազգն է քայքայում։ Եվ տպավորությունը այնպիսինն է, որ ոնց որ նաև սա մեր այս հայ ժողովրդին քայքայելու ևս մի գործիք է, չբացատրել տրամաբանական շղթափնտրողներին այնպիսի վիճակում դնել, որ ուղղակի մարդիկ տարակուսում են, ասում են, ես ինչ եկա դարվում, ինչի համար է այս քայլը արվում, այն քայլը արվում, եւ այդ կասկածամտության այսպես որդը մտցնում են մարդկանց ուղեղի մեջ։ Սա միգուցե նույնիսկ ավելի վտանգավոր բան է, քան պատերազմում ինչ-որ բան կորցնել, որտեղ երկարատև առումով սա ազգա քայքայիչ գործոն է դառնալու։ Ուրեմն հիմա թեզը շրջանառվում, որ մեզ համար կարմիր գիծ է մեր սահմանների անձերն մխելիությունը, եւ ինչ որ տվել ենք Սյունիքից, դա Սյունիքինը չի եղել, դա Ադրբեջանի հողերն են եղել, որը, այսպես ասեմ, Քոչարյանը եւ մինչեւ 2018 թվականը հերոս համարվող մարդիկ գրավել են Ադրբեջանից, եւ մենք իրենց վերադարձել ենք իրենց հողերը Սյունիքում։ Հիմա Սյունիքից մենք ոչ մի մմ չենք տվել։ Ինչ ասեմ, բրավո, եթե այդ մարդիկ կարողանում են արտահայտվել նման կերպ եւ հետո հանգիստ փողոց դուրս գալ, գնալ աշխատանքի, շփվել իրենց հարևանների հետ, հարցազրույցներ տալ, ուրեմն մենք որպես ազգ գոյատևելու, ուժեղանալու ներքին ռեսուրս չունենք, եթե դա այդպես է։ Եթե կրկնում եմ, կարող են լինել մարդիկ, ովքեր նման կարգի արտահայտություններ են անում կամ նման մտքեր են արտահայտում հարևան երկրից, բայց դրանք այս երկրում պետք է իզգոյ դառնան այն առումով, որ մարդիկ պետք է ուղղակի մերժեն նման կարգի մտածելակերպը ընդհանրապես։ Հակառակ դեպքում այս տարածաշրջանում մենք ապագա չենք ունենալու։ Մենք այդ շագրենի այդ կաշիի պես, ասենց, սեղմելով նեղանալու ենք, փոքրանալու ենք։ Պարոն նախագահ, ձեր խոսքից հասկանալի էր պետականության
սպառնացող վտանգների այսպես սпасելիքը։ Արցախի պետականության մասով մենք ինչ ունենք, արդյոք կա այն պետականությունը, որը նաև դուք եք հիմնադրել, եւ ինչ վտանգներ կան Հայաստանի պետականության մասով։ Ամենի ցավոտ հարցն է։ Արցախի պետականության բեկորներն է մնացել։ Եթե մենք ազնիվ լինենք, հնարավոր է ինչ-որ բան փրկել։ Հնարավոր է։ Հնարավոր է դա անել այս նույն գործիքակազմով, նույն մարդկանցով։ Միանշանակ ոչ։ Միանշանակ ոչ։ Արցախում պետք է փոխվի ամբողջ պետական համակարգ։ Ինձ ասում են, սահմանադրությունը թույլ չտալիս։ Արցախի սահմանադրությամբ Արցախը 12,500 քառակուսի կիլոմետր է։ Հիմա 2,500 է մնացել։ Ինչ սահմանադրության մասին եք խոսում։ Շատ պրագմատիկ ձևով պետք է այդ համակարգը փոխել, անել դա խորհրդարանով եւ ստեղծել մի համակարգ, որը ի վիճակի կլինի զբաղվել Արցախի եւ պաշտպանական հարցերով։ Այսօր շատ հայտարար ծանր վիճակ, այսօր մենք Սյունիքի մասին գիտենք, բայց այսօր Արցախում ամեն օր տարածքների կորուստ ենք մենք ունենում։ Ամեն օր չկա բնագից, մեկ պոստից մյուսը չափազանց մեծ տարածություններ են, չի ֆիքսված, թե նոյեմբերի 9-ի վրա ով որտեղ էր կաղնած, թե որտեղ ուզում են առաջ են գնում, եւ դեմ առնող չկա։ Հնարավոր չի այս ճանապարհով այդ բեկորները նույնիսկ պահել եւ փորձել այդ բեկորներից եւս հավաքել մի միավոր, որը ուղղակի կդիմակայի այս մարտահրավերներին։ Դա ես այսօր չեմ տեսնում։ Բայց մի անգամ դա ձեզ հաջողվել է 90-ականներին, նույն շատ ավելի սարսափելի վիճակում էր, եւ դուք կարողացաք ղեկավարել եւ ազատագրել եւ հաղթել, հետո տնտեսությունը զարգացել։ Այսինքն մենք ունենք այդպիսի օրինակ։ Ես չեմ ասում դա հնարավոր չի։ Ես չեմ ասում դա հնարավոր չի։ Այն ժամանակ մենք այո, գտանք մոդել։ Կառավարման մոդել։ Մցրեցինք, չենք ասել, սա կա սահմանադրություն, կա չկա, սովետի օրենքը այսպես էր, այնպես էր։ Ուղղակի պետք է ստեղծել կառավարման մոդել, որը ադեկվատ է ստեղծված իրավիճակին։ Հասկանալ պետք է գնահատել իրավիճակը եւ ասել, այս խնդիրները լուծման համար մեզ ինչ է պետք։ Իսկն հնարավոր է այնու։ Հիմա նստեք խորհրդարանում, օրենքներ մշակեք, ընդունեք ում համար։ Եթե դու պարզագույն բաները, հարցերը լուծում չես կարող տալ։ Բոլորս պետք է լծվենք այդ աշխատանքին, ի դեպ ոչ միայն իշխանությունները, նաեւ ընդդիմությունը, բայց այն ինչ որ ես տեսնում եմ Արցախում, ես տեսնում եմ, որ մենք քայլ առ քայլ ամեն օր շարունակում ենք պարտվել։ Դուք խոսեցիք բանակի մասին, իսկապես ամենակայացած, հա, համակարգն էր, եւ ի պատիվ նախորդ իշխանությունների եւ առաջնորդների եւ լիդերների, կարծում եմ բոլորն էլ մեծ դեր ուլում այն ունեցել, հա, մեր բանակի կայացման հարցում, բայց հիմա փորձագետները, մասնագետները գնահատելով ասում են, ունենք ճաղճախված բանակ եւ բարոյա լքված եւ մարտունակությունը կորցրած, ոմանք 70-ից 80% ասում են, հա, զինտեխնիկան ճաղճախված է։ Ինչպես նշեցի, հա, դուք էլ շատ մեծ դեր ու վաստակ ունեք այդ առումով, հնարավոր է կամ ինչ կերպ է հնարավոր վերականգնել, հա, բանակի մարտունակությունը, բանակի ոգին եւ ընդհանրապես այս տեխնիկան, հնարավոր է թե հնարավոր չէ ճանապարհը։ Անժելա, ես փորձեմ ավելի լայն այդ հարցին նայել։ Մենք մոտավորապես 96 թվից, եթե չեմ սխալվում, ընտրել ենք մի մոդել, որի անունը եղել է հետևյալը, որ բանաձևը հետևյալն էր. Երկու պետություն, մեկ բանակ։ Ըստ էության, բանակի Ղարաբաղի պաշտպանական բանակը այն ժամանակվանից լիարժեք ինտեգրված էր հայկական բանակի մեջ։ Հայկական բանակի մի մասն էր պաշտպանական բանակը։ Պաշտպանության նախարարությունը, այսպես ասենք, Ղարաբաղում համարյա կառույցներ չունի, միայն զինկոմիսարիատներն են։ Եվ սա էր մեզ այդ ուժը տալիս։ Եվ այն ժամանակ, եւ Հայաստանի նախագահ, ես այն ժամանակ Ղարաբաղի նախագահն էի,
ունենք այդ դիտակցությունը, որ միայն միասնական, այսինքն պաշտպանական համակարգով մենք կարող ենք դիմակայել։ Ստեղծվել է այդ համակարգը եւ այդ միասնական բանակը մոտ 30 տարի համարվում էր միգուցե 94 տվից ըստ էության ընդհանրապես հայկական զինված ուժերը, իսկ 96-ից արդեն միասնական այդ բանակը համարվում էին տարածաշրջանի ամենից մարտունակ բանակ։ Հիմա վիճակը կտրուկ փոխվել է։ Հիմա այս մոդելը պետք է փոխվի։ Սա ուղղակի կապված է նաև նախորդ հարցի հետ։ Մենք Ղարաբաղում պետք է ամբողջ բանակիչները բանակի մաս դառնան։ Պետք է Իսրայելի փորձը ուսումնասիրել, այդ կիբուցների տարբերակը, մարդիկ պետք է զենք ունենան, զենք տունը պահեն, հագուստը, նույնիսկ եթե պետք լինի, ապա այդ մարդը պետք է 4 օր իր աշխատանքի լինի, 2 օր պոստերում պետք է լինի, պետք է քրտնաջան աշխատանքով նոր անվտանգության համակարգ ձևավորել Ղարաբաղում։ Ես գիտեմ, որ Վիտալի Բալասանյանը շատ լավ հասկանում է, որ նման կարգի քայլեր պետք է անել եւ փորձում են հիմա ինչ որ աշխատում են դրա շուրջ։ Դժվարանում է այստեղի զորակոչ տանելը, դերելը, բազմաթիվ հարցեր են առաջանում, իսկ եթե Ղարաբաղի պետականության անվտանգությունը միայն ռուս խաղապահները ապահովեն, ապա ինչ պետականության մասին մենք կարող ենք խոսալ։ Ռուսական խաղապահները պետք է ապահովեն, այսպես խաղապահ միսիա։ Պետք է թույլ չտան բախումներ Ղարաբաղի զինված ուժի եւ Ադրբեջանի զինված ուժերի հետ։ Այսօր իրենք նաեւ ոչ միայն դա են այդ ֆունկցիան են կատարում։ Փաստացի այսօր իրենք անվտանգության երաշխավորն են Ղարաբաղի Հանրապետության։ Եվ սա նշանակում է, որ մենք ունենք պետականության մի մասը, ունենք ինստիտուտներ, խորհրդարան, նախագահ եւ այլն, բայց փաստացի պետականությունը, պետականության տակ ինչ հասկացվում է, դա մենք չունենք։ Սա է փաստացի իրավիճակը։ Հիմա բանակը ով պիտի դառնի։ Այսօր ով գիտի այսօր, թե ինչ կորուստներ է ունեցել մեր բանակը։ Գաղտնիք է։ Ում համար է գաղտնիք։ Սա ես ասեմ, ամենից լավը մեր կորուստների մասին գիտի Ադրբեջանը եւ Թուրքիան։ Որովհետեւ խոցված ամբողջ տեխնիկան մնացել է այդ տարածքներում, որոնք այսօր իրենք են վերահսկում, այնինչ որ խոցվել է ավելի խորքում, նկարահանվել է եւ մեկ-մեկ կարող են իրենք հաշվել, թե ինչ կորուստ ենք մենք ունեցել։ Հիմա այդ գաղտնիկը ումից է։ Գաղտնիկ պետք է լինի ոչ թե այն, ինչ որ մենք կորցրել ենք, այն, ինչ ունենք։ Դա ընդունում եմ, դա իսկապես պետք է լինի պետական գաղտնիկ։ Բայց երբ Հայաստանի Հանրապետության պետական գաղտնիկին ավելի լավ է տիրապետում Ադրբեջանը եւ Թուրքիան, քան սեփական պաշտպանության նախարարությունը, ի՞նչ պետական գաղտնիկ է, ումից այդ գաղտնիկը։ Ծաղրում եք ժողովրդի վրա։ Հիմա ով պիտի անի։ Դուք Արցախի մասին խոսեցիք, բայց դա արդյոք չի տարածվում Հայաստանի վրա, որտեղ Հայաստանում կարող է մտածեն, դե Արցախը այսպես շատ լավ հաջողել է, չէ՞, իրենց տարանջատել, Արցախը դե այդպես ոչինչ, բայց չէ՞ որ այդ անվտանգությունը ամեն ինչը տարածվում է Հայաստանի վրա, այդ ջախջախված բանակը հիմա մենք, հա, Հայաստանում էլ է նույն վիճակը։ Հիմա նայեք, այս իշխանությունը, եթե չեմ սխալվում, խոստացել է 2 միլիարդ բանակի մոդեռնիզացման վրա։ Հիշում եք։ Մենք առնվազն 3 միլիարդի վնաս ենք գրել կորուստների ձևով, նյութական կորուստների ձևով։ Առնվազն 3 միլիարդ, եթե ոչ ավել։ Հիմա նոր կոնցեպտ է պետք։ Ուղղակի նոր հայացակարգ, թե ինչպիսի բանակ մենք պետք է ունենանք։ Մենք պետք է համալրենք
կորցրածա։ Եթե եւ ով պետք է դա անի, այն մարդիկ, որոնք ջանասիրով ծամփ մեծ երանդով քայքայում էին բանակը, մա այդ մարդկանց հետ պետք է մենք հույս կապենք մեր բանակի կարողությունների վերակառուցման համար։ Նոր հայացի կարգ է պետք։ Մի հատ հաշվառել, ինչ կորուստներ են կունեցել, գնահատել, ազնիվ լինել մարդկանց հետ, ասել, որ այո, սա է, բացի մարդկային սարսափելի քանակի հասնող կորուստների, դա չեն ասում, դա հայտնի չի, սարսափելի կորուստների մենք ունեցել ենք այսպիսի նյութական կորուստներ։ Հիմա սրա համար մեկը պիտի պատասխան տա, թե ոչ։ Հիմա նայեք, ինչ ունենք մենք մեր պետականության հետ։ Կրկնեմ, որ մենք ունեցել ենք մի բանակ, որը տարածաշրջանում համարվում էր ամենից մարդունակ բանակ։ Մենք Ռուսաստանի հետ եղել ենք ռազմաքաղաքական դաշնակից։ Մենք նաև պետք ենք եղել Ռուսաստանին, նաև, որովհետև այսօրվա այս անկայուն աշխարհում մենք տարածաշրջանում ունեցել ենք ամենից մարդունակ բանակ։ Դա գործում էր, այդ միասնական բանակը։ Հիմա մենք այնքան ենք թուլացել, որ յուրաքանչյուր հարևան երկիր կարող է մեզ գրավել։ Մենք մեր սահմանները չենք կարող պաշտպանել, կամ չենք ուզում։ Սա է փաստը։ Հիմա դուք գիտեք, ինչ կարգավիճակ է ստանում երկիրը, որը չի կարում պաշտպանվել։ Եվ այն, մենք չենք կորցրել Սյունիքը մեկ պատճառով. Ռուսաստանի ռազմական բազայի և Ռուսաստանի հետ պայմանագրի շնորհիվ նման երկրների անունը պրոտեկտորատ է։ Այսօր մենք փաստացի Ռուսաստանի պրոտեկտորատն ենք Հարավային Կովկասում, որտեղ մեր անվտանգությունը ապահովում է Ռուսաստանը։ Բարեբախտաբար գոնե տա կա։ Ուրեմն այս իշխանությունը ռազմաքաղաքական դաշնակցի կարգավիճակից հզոր երկրի մեզ դարձրել է այդ երկրի պրոտեկտորատը։ Եվ ճակատագրի հեգնանքը նրա մեջ է, որ դա արել են մարդիկ, որոնք Ռուսաստանի դեսպանատան դիմաց ցույցեր էին անում ռուսական բազան Հայաստանից հանելու համար ինքնիշխանության կոչով։ Այո, այդ մարդիկ, կրկնեմ, մեզ դարձրել են ռազմաքաղաքական դաշնակցից պրոտեկտորատ։ Սա է փաստը։ Այսօր գեներալ Մուրատովը ավելի մեծ դերակատարություն ունի անվտանգության հարցերում, քան Հայաստանի Հանրապետության Գերագույն Գլխավոր Հրամանատարը։ Սա նորմալ է։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ վերադառնանք և դառնանք Ռուսաստանի ռազմաքաղաքական դաշնակից։ Ստե և Անժելա, ձեր հարցի պատասխանը, պատասխանները պետք է լինեն բանակ, պետություն, պետականություն, արդյունավետ կառավարում։ Այս վիճակն է։ Ինչքան էլ սա այսպես նվաստացուցիչ չէ, հնչի, մենք այս ճշմարտության հետ պետք է առերեսվենք և հասկանանք, այսօր մենք ով ենք, ով ենք եղել և հիմա ով ենք։ Մի շարք փորձագետներ ասում են, որ այս ամենը ծրագրավորված է դեռ 2007-2008 թվականին, և Ռոբերտ Քոչարյանն էր երկրորդ նախագահն, որ կարողացավ դիմադրել և հետ մղել դա։ Դուք համաձայն եք դրա, եթե համաձայն չեք, և նաև իշխանապողությունից հետո, երբ որ դուք հայտնվեցիք, հա, այս իշխանության ուշադրության կենտրոնում, էլի շատ-շատերը ի սկզբանե տեսնելով ասացին, որ ծրագինը Արցախն է, ինչու ոչ նաև Սյունիքը, որտեղ դուք ժամանակին նաև պահել եք Սյունիքը։ Իսկապես դուք կարծում եք, որ այս ամենը ինչ որ պլանավորած է Հայաստանի Արցախի շուրջ, դեռ պլանավորած է եղել 10 տարի առաջ, 12 տարի առաջ։ Կան աշխարհքաղաքական, կան աշխարհքաղաքական կենտրոններ, որոնց համար ուժեղ Հայաստանը, որը նաև դաշնակից է Ռուսաստանի հետ, խանգարում է։ Սա փաստ է, սա
չեմ կարծում որ որևէ մտածող մարդ կարող է այս փաստը հերքել։ Եվ հետևաբար այո, աշխատանք միշտ էլ գնում էր այդ ուղությամբ։ Հիմա եղել է թե դա 2008 թվին, թե 7 թվին, թե ավելի ուշուտ, ես չեմ ուզում դրա վրա կենտրոնանալ, որովհետև ես նմանապատասխանեցներ չունեմ։ Միայն վերլուծությամբ եւ փաստերը համադրելով ենք մենք կարող գալ նման կարգի եզրակացությունների։ Բայց իմ տպավորությունը այո, այդպեսինն է։ Ես միշտ այդ վերաբերմունքը տեսել եմ։ Որտեղ դուք խանգարում էիք դրա համար։ Ոչ միայն ես։ Դուք Հայաստանը ընդհանրապես խանգարում էր որոշ աշխարհակահաղական շահերի այս տարածաշրջանում։ Եվ եթե նկատել եք այս երկուսկես գրեթե 3 տարվա ընթացքում այս իշխանությանը ներվում էր ամեն ինչ արևմուտքի կողմից։ Ինչ ասես անում էին, սահմանադրական դատարանը քանդելով, դատարանների ճնշում, ինչ ասես անում էին, մեկը բերանը չէր բացում։ Դրա կեսին կեսը աներ յուրաքանչյուրը նախկին իշխանություններից ուղղակի կուտեին։ Եվ սա ամենից լավ այսպես ցուցիչն է, ցույց ինդիկատորն է, թե ով ինչ շահերը հետապնդում։ Պարոն նախագահ, մենք ականատես եղանք մի վիճակի, երբ սուտ խոսողի դերում պետություններ, իշխանություններ, եւ սա մարդկանց վստահությունը լրիվ սասանեց պետության նկատմամբ։ Հիմա ինչպես կարելի է դա վերականգնել այդ վստահությունը։ Եթե ուզում ես պետություն կանդես, պետք է վստահությունը ուղղակի քայքայես պետության նկատմամբ։ Մենք Հայաստանում արվել է ամեն ինչ դա ունենալու համար։ Գիտեք, երբ որ պետությունը, պետական մարմինները ֆեյք շոու մեքենա են դառնում իրենք իրենցով, դու չես կարող հատ պետություն անվանել։ Պետությունը դե ինչ որ չափով ֆեյք դառնում։ Ոնակ ինքն տպավորությամբ պետք է օրենքով ուղղակի քրեական պատիժ սահմանել սուտ ասող պաշտոնյայի նկատմամբ։ Շատ խիստ պատիժ, չափազանց խիստ, հակառակ դեպքում գիտեք ոնց որ ամեն ինչ մոռացվում է, եւ հիմնական սուտասանը դու գիտեք ով է մեր երկրում։ Սա քաղաքական մշակույթ է դառնալ։ Մեկ-մեկ ես մտածում եմ, կարող է ես 10 տարվա ընթացքում ուղղակի սխալ եմ ապրել երբ նախագահ էի։ Մի դեպք չկա այդ, երբ որ մեկը ինձ ասեր, որ այսինչ օրը այսպեսի բան եք ասել, հետո պարզվել է, որ այդպես չի սուտ։ Այսօր մենք օրեկան 5 հատ նման օրինակ ունենք պաշտոնյաների կողմից հայտարարությունների, եւ սա նորմալ է դառել։ Ոնց գիտեք, ամենից մեծ վտանգը նրա մեջ է, որ այնքան սովորական է դարձել պաշտոնյաների կողմից ստելը, որ նույնիսկ դա որպես արտառոց երևույթ չի ընկալվում։ Մենք չենք կարող ստերի աշխարհ ձևավորելով առաջատար երկիր դառնալ։ Այդ հայտնի չկլասի երկիր աճից ավելի ցածր ենք դառնում, ավելի ցածր։ Ես մի օրինակ հիշում եմ, մոտ երևի մի 5-6 տարի առաջ էր Գերմանիայում, միգուցե մի քիչ ավելի երկար, մի բավական խոստումնալից պաշտպանության նախարար իրենք ունեին, եւ բոլորը կանխատեսում էին, որ այդ պաշտպանության նախարարը պետք է փոխարինի Անգելա Մերկելին, վարչապետի կանցլերի պաշտոնում։ Մի լրագրող հայտնաբերել է դրա դիսերտացիայի մեջ մի նախադասություն, մի պարբերություն, որը նույնիսկ կարող է պատահական պատճառով այսպես հղում չուներ, թե որտեղից է վերցված։ Ընդամենը էջի 1/3-ի պես մի պարբերություն էր։ Կարող է կրկնում եմ, տեխնիկական բաներ։ Այդ մարդը քաղաքական դաշտից կորավ, ոչնչացավ, ոչ մեկ հիմա այլ տեղը չգիտի։ Այնպիսի մի ամոթանք եղավ, այնպիսի մի պորտկում եղավ, որ կուսակցությունը ինքնամաքրվելու համար ազատվեց այդ մարդուց, եւ այդ մարդը, ուղղակի ասեմ, կորել է այս ասպարեզից ընդհանրապես,
Միջև այսօր անոնը որևէտեղ չի հնչում։ Եվ դա պատճառներից մեկն է, որ այսօր Գերմանիան Գերմանիա է։ Երկրորդ համաշխարհայինում պարտված երկիրը այսօր ամենից զոր եվրոպական երկիրն է եւ եվրոպական տնտեսության շոգեքաշը, շարժիչ ուժը։ Պատճառներից մեկը դա է։ Հիմա մենք ո՞նց ենք այս ստերի վրա երկիր կառուցել։ 44 օր պատերազմի մասին ստեր ասած իշխանությունը միջև այսօր իշխանություն է։ Սա ուղղակի խոսում է մեր, այսպես ասենք, զարմացնում է դա բոլորին։ Մենք մի քիչ սովորել ենք դրան, սենց հարմարվել ենք։ Օտարները ուղղակի ես բազմաթիվ կապեր ունեմ, ուղղակի շշմում են, ասում են, մենք չգիտեինք, որ հայերը կարող են այսքան հանդուրժող լինեն ստերի նկատմամբ։ Սա նշանակում է սուտը մեր կենցաղի մի մասը դարել։ Կարո՞ղ եմ, խստագույն պատիժ, յուրաքանչյուր պաշտոնյա սուտը հայտնաբերելու պարագայում ուղղակի պաշտոնի ձեռքել, սենց առանց սենց երկար բարակ ինչ-որ դիստանցաներով գնալու, էլի ինչ-որ ացաներով բանման եւ քրական պատասխանատվություն։ Պարոն նախագահ, դուք Գերմանիայի այդ փոքրիկ միջադեպը օրինակ բերեցիք, որ այդպիսի հետևանքների է բերել, բայց մենք ունենք մի իրականություն Հայաստանում, երբ որ երկրի փաստացի ղեկավարը ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, որ Շուշին հայկական քաղաք չէ, մյուս կողմից Արցախի ազատագրված տարածքները անվանում են ադրբեջանական տարածքներ, որ դրանք մերը չեն եղել, նաև որոշ խմբերում ձեզ մեղադրում են Արցախի ադրբեջանի տարածքները օկուպացնելու համար, ու հանրությունը սա մարսում է։ Արդյոք նման հանրության, հանրային նման մթնոլորտում հնարավոր է քաղաքական process-ներ գեներացնել եւ փրկել պետությունը կործանումից։ Ես դες կառաջարկեի մի հատ նայել վիճակագրությունը, թե Երևանի բնակչությունը ազգային առումով ինչ կոմպոզիցիա ուներ 1913 թե 14 թվին, երբ առաջի միջև պատերազմը, եթե չեմ սխալվում, այն ժամանակ մարդահամար էին արել։ Մի հատ նայեք։ Քանի հայեր Երևանում, ռուսներ ու թաթարներ։ Քանի թաթար այն ժամանակ ադրբեջանցուն, ասում էին Կովկասյան թաթարներ։ Մի հատ նայեք։ Ես կարաչարկեի, դուք ուղղակի հրապարակեք դա, եւ թող վարչապետը նույն Շուշիի սկզբունքով խոսա Երևանի մասին։ Եթե դու միայն բնակչությամբ ես, այդ պահի բնակչությամբ ես գնահատում հայրենիքդ, յուրօք Շուշիում այդ 90%-ը արդյունք է եղել 20 թվի Շուշիում կոտորացի։ Ուրեմն դու ընդունում ես, որ այդ մարդկանց սպանելով, կոտորելով, դեմոգրաֆիկ պատկերը փոխելով, դու տիրանում ես այդ քաղաքին, այդ տարածքին։ Երևանում իդոք իդեպ այդպիսի բան չի եղել։ Հիմա առաջարկեք, եթե մոտեցումը այսպես ունիվերսալ է, միա տեսնենք վարչապետը ինչ կասի Երևան քաղաքի մասին։ Եվ դա ինչքան հաճելի կլինի լսել երևանցիների համար։ Ոչ միայն Վարդենիս, Նախիջևան, Կարս, Արևմտյան Հայաստան, եթե հայերան Վերջին հայտնի պաշտոնյայի տրամաբանության բառը ասում ենք, Ազիզբեկովի բանում էինք, շրջանում էինք, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Մեկ այլ ցավոտ հարց, պարոն նախագահ, բայց ես հատուկ Երևանի շեշտադրում արեցինք, ուղղակի հանեք այդ նյութերը եւ կարդացեք եւ հրապարակեք։ Շուշի նկատմամբ ծրտացավություն չունեցող մարդը դժվար թե Երևանի նկատմամբ ունենա, այնպես որ դա էլ մի քիչ կասկածելի է, տեղ կհասնի այդ հայտնի պաշտոնյային թե ոչ։ Մեկ այլ ցավոտ հարց է, ռազմագերիների հարցը։ Թվում է, թե այս հարցը պիտի լուծվեր, հա, հրադադար է, դրա մասին խոսում էին, բայց շատ տխուր պատկեր է, միչև մա հայտնի չի, թե կան ռազմագերի մենք ունենք, դրա մասին անգամ խոսեց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը, Լավրովը խոսեց, որ այդ թիվը չի ներկայացվում, ինչու է սա գախնի պահում, և հայտնի պաշտոնյան գլուխ էր գովում կամ հպարտանում էր նրանով, կամ դա այսպես բաներ ներկայացնում, որ հիմա Երակոմ հանդիպում կլինի, և այդ հարցը իրենք կքննարկեն, կլուծվի, բայց հետո
երեկոյան հայտարարեց, որ ոչ, գերիների հարցը չի լուծվում, ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը, ինչ պիտի արվի։ Սա մյուս հայտարարությունն է, որը մենք այսօր ունենք։ Համոզված եմ, որ առանց գերիների հարցի լուծումը որևէ քայլ շփումները մենք չպետք է ունենանք։ Սա պետք է լինի նախապայման բոլոր այլ քայլերի քայլեր անելու համար։ Ուղղակի պետք է լինի նախապայման։ Ինչու՞ չի գնում դրան, վախենում է, թե ինչ է, ինչու՞ չի գնում այդ հայտնի պաշտոնյան այդ քայլին։ Անժելայտ, այդպիսի մի 100 ինչու կա, որի պատասխանը ոչ մեկս չունենք։ Ես չգիտեմ։ Սենց ասեմ, ժողովրդական լեզվով ասում են, ատամները սա հանած, տարբերակ ունենք իշխանության, ատամ չկա։ Հիմա ինչ է նշանակում պետական գաղտնիք, ևս հարց է առաջանում, ումից։ Կարո՞ղ Ադրբեջանը չգիտի, թե քանի գերի ունի։ Մեր պետական գաղտնիքը մեր ժողովրդից է, ընդհանրապես պետական գաղտնիքը համարվում է այն ինֆորմացիան, այն տեղեկատվությունը, այն թվերը, որոնք ազգային անվտանգության տեսակետից պետք են մեր թշնամիներին, հակառակորդներին։ Հիմա այդ թիվը մեր հակառակորդը, մեր թշնամին մեզանից լավ գիտի։ Դու ո՞մից ես տակցնում։ Նույնիսկ պետական գաղտնիքի գաղափարը, այսինքն ոտից գլուխը շուրջ են տվել։ Սա այն հարցն է, որտեղ որի շուրջ մենք աջակցություն ունենալու ենք բոլորից։ Սկզբունքային լինել այս հարցում, սա այն դեպքն է, որտեղ ոչ մեկը չի կարող մեզ ասել, թե ինչի է սա այդպես անում։ Սկզբունքային հարցը պետք է վերադարձնել։ Այսինքն հայտնի պաշտոնյան պիտի Եռակողմ հանդիպումը դադարեցներ, հա, եթե տեսնում էր, որ այդ հարցը օրակարգ չկա կամ լուծում չունի, Ալիևի եւ Պուտինի եթե այդ հանդիպումը դադարեցներ, ինչ կտրուկ այլ պիտի աներ, օրինակ, հենց այդ օրը։ Նայ, առաջինը Եռակողմ հանդիպումը, նման քարտի հանդիպումները նախորդ պատրաստվում են։ Չի կարող պատահի նախորդ դու չկարողանայիր այդ հարցը օրակարգի մեջ բերել եւ լուծումը ստանալ։ Ուրեմն այդ Եռակողմ հանդիպումը թողիներ մեկ շաբաթ ուշ, 3 օր ուշ, 1 ամիս ուշ, բայց այդ Եռակողմ հանդիպման ժամանակ կամ միջև այդ Եռակողմ հանդիպումը գերիների հարցը պետք է լուծված լիներ։ Հիմա այս մարդիկ այնքան են ասենց ծնկի դրած վիճակում, որ չեն կարում խոսալ, չեն կարում պայքարել գերիների համար, մեր ազգային շահերի համար, մեր պետական շահերի համար, չեն կարում պայքարել ու չեն կարա պայքարել։ Այդ հոգեբանորեն նաև այդ կարգավիճակում չեն գտնվում։ Իրենք չեն պայքարելու, իրենք հիմա խնդրելու են, ասելու են, դե տվեք գերիները, թե չէ դա օգտագործում են այն ուժերը Հայաստանում, որոնք ռևանշիստական ինչ-որ տրամադրություններ ունեն եւ այդպես են հիմնավորելու։ Նույնիսկ այս հարցում սկզբունքայնություն չեն ցուցադրելու։ Կոնկրետ օրինակ ին գործոնը բոբո են սարքելու, այսպես ասենք, Ադրբեջանի համար եւ ասեն, որ գերիները դուր, որ հենց քոչարանը չկարողանա գերիների մասին խոսալ։ Այդ վիճակում ենք մենք, ասենց պլինտուսից ցածր վիճակում ենք հայտնվել։ Հիմա եթե մեր ժողովուրդը դա համդրժում է, ինչ ասեմ, ուրեմն մենք արժանի ենք այս իրավիճակին, եթե անդրժում ենք դա։ Ինչի համար Ադրբեջանը այս գերիներին չի տալիս։ Ինչու՞։ Որտեղ գերիներին պահելով ինքը խնդիր է ստեղծում Ղարաբաղի հատվածի բանակի համալրման հարցում եւ այլն եւ այլն։ Հեռահար նպատակը սա է։ Պարզերում է եւ պետք է անկեղծ դրա մասին խոսալ։ Դե ասում է ով նոյեմբերի 9-ից հետո հայտնվել այնտեղ ռազմագերու կարգավիճակ չի կարող ունենալ։ Դա են ասում, ինչի համար են դա ասում։ Որպեսզի զինվորներ չգնան։ Գերի պահելը անշնորհակալ բան է։ Ես Ղարաբաղի նախագահ եմ եղել, մենք բազմաթիվ գերիներ ենք ունեցել, Կարմիր խաչով վերադարձրել ենք եւ երբ դու գերի ես պահում, դա մշտական ճնշման տակ է։
ես համոզված եմ, որ Ալիևը այո մշտական ճնշման տակ է գերիների հարցում։ Եվ եթե ինքը պահում է շատ կոնկրետ նպատակով, որովհետև այդ գործիքը ինքը օգտագործում է Ղարաբաղի անվտանգության համակարգը մնացած այսպես այդ բեկորները քայքայելու համար։ Եվ ինքը տալու է այն ժամանակ, նույնիսկ եթե այս գերիներին տա, ուրիշ գերիներին վերցնելու։ Եվ տալու են այն ժամանակ, երբ մեր իշխանությունը վստահեցնի իրենց, որ այլևս այստեղից որևէ զինվորական Ղարաբաղ չեն ուղարկելու, գինը սա է լինելու։ Եվ մեր իշխանությունը դրան գնալու է, որտեղ իրենց քթից բռնած, ոնց ուզում տանում են, որտեղ իրենք այդ վիճակում են։ Պարոն նախագահ, քանի որ խոս գնաց Եռակողմ հանդիպման մասին, նախ ձեր գնահատականը հունվար 11-ի հանդիպման մասով ինչպիսին էր դա, և դրա արդյունքում եղած հայտարարությամբ խոսվեց տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման մասին, դա ինչ է տալու Հայաստանին ապաշրջափակումը։ Ես այդ հանդիպումը Եռակողմ չէի համարի, դեռ հիրաղել է 2.5 կողմ կամ ինգուցե 2.25, մեր վարչապետի նկարը դնեին, ինգուցե ավելի մեծ արդյունք կլիներ, գոնե խորհրդավորության ինչ-որ մի բան կմնար։ Հիմա ինչ վերաբերվում է տրանսպորտային կոմունիկացիաների մասին, նայեք, բոլոր կարգավորումների տարբերակում տրանսպորտային կոմունիկացիաները ենթադրվում էր, որ պետք է բացվեր շարժափակման վերացում, բայց դրա այն վերջի ակորդն է եղել միշտ։ Հիմա Ադրբեջանը ուժով լուծեց տարածքների հարցը, մի բան էլ ավել, գումարած 2 շրջան, արդեն ոչ թե 7, այլ 9, ըստ էության մենք չունենք ոչինչ, որի դիմաց ինքը պետք է կարգավիճակի հարց քննարկի։ Սա նշանակում է մեկ բան, Ադրբեջանը համարում է հարցը լուծած, և այդ հարցի կարգավորման վերջի փուլի մեջ ենք մենք մտել, հենց այդ պատճառով։ Եվ հայտարարում են, որ ինչ կարգավիճակ, ինչ բան, մենք հարցը լուծել ենք։ Եվ փորձելու են այնպիսի իրավիճակներ ստեղծել Ղարաբաղի համար, որ կամ Ղարաբաղը հայաթափվի, կամ փոքր կտորներով մաս-մաս, այսպես շերտ առ շերտ, ընդունի Ադրբեջանի ինչ-որ չափով իշխանությունը այդ տարածքում։ Դա իրեն նպատակն է, և մենք երկը պետք է դրան դիմակայենք։ Բայց այդ հայտարարությունը և այն, որ Ադրբեջանը դրան գնում է, սա է նշանակում։ Փորձում ենք ներկայացնել այդ ճանապարհի կարևորությունը։ Ու առաջինը, այսպես ասեմ, իհարկե լավ է, որ ճանապարհները բացվեն, և կրկնեմ, բոլոր կարգավորումների ժամանակ, բոլոր տարբերակների ժամանակ այսի մոտեցում եղել է, որ հարց կարգավորումից հետո դեբլոկադայի հարց պետք է լուծվեր։ Բայց նայեք, Հայաստանում 98-2008 թվականներին ես նախագահ եմ եղել, մեր տնտեսությունը աճել է միջին 10.5% տնտեսական աճով, վերջի 7 տարին եղել է 12.5%, մենք համարվում էինք և մտնում էինք աշխարի ամենից զարգացող երկրների տասնյակի մեջ, մի քանի տարի հինգյակի մեջ էինք, մեզ համաշխարային բանկը անվանում էր Կովկասյան վագր, այդ տեմպերի զարգացման տեմպերի համար։ Այդ ճանապարհը փակ էր, Թուրքիայի սահմանը փակ էր։ Հիմա թող մեզ հեքիաթներ չպատմեն, թե ճանապարհը բացվի, բոլորը կսկսեն լավ ապրել, և այլ, և այլ, և այլ։ 10 տարի այդպիսի տեմպերով զարգանալը, կրկնում եմ, ճանապարհը փակ էր։ Հիմա ինչ հետևանքներ կարող է լինել ճանապարհի բացման հետ կապված, և ինչի է ինձ մտահոգում այդ
Առաջինը մեծ հարց է, թե իրականում բացվելու է, թե ոչ։ Եվ ամենից մեծ խնդիրը ըստեղ հետևյալն է. Մեղրի հատվածը վերահսկվելու է ռուսական սահմանապահների կողմից, իսկ մյուս ամբողջ հատվածը, օրինակ միջև Ռուսաստան, մոտ 850 կիլոմետր է, որից ընդամենը 47-ն է մեղրի հատվածը։ Մյուս հատվածի վրա մենք որևէ ազդեցություն չենք ունենալու։ Եվ Ադրբեջանը կարող է ուղղակի տարիֆային քաղաքականությամբ այնպես անի, որ այդ երկաթուղուց օգտվելը անիմաստ լինի ընդհանրապես։ Ասում է, այո, հա, բացել եմ, խնդրեմ, օգտվի։ Հիմա 47 կիլոմետրով դու որևէ հարց չես կարող մտցել։ Եվ հատկապես դա քո վերահսկողության տակ չի գտնվում։ Այստեղ ևս մի կողմը ունի լծակ, ստացել է այն, ինչին ձգտել է, մենք ունենք հույս, որ սա կաշխատի, բայց չունենք լծակ, որևէ կերպ այդ պրոցեսի վրա ազդելու համար։ Տարբերությունը սրա մեջ է։ Նույնիսկ այն ժամանակ տրանսպորտային այդ շրջափակումը մեզ էապես օգնեց մեր գյուղատնտեսությանը և մեր վերամշակման արտադրությանը։ Որտեվ և հիմա ինչ է կարող լինել երկաթուղի, այդ երկաթուղիների աշխատանքի արդյունքում։ Մեր գյուղատնտեսությունը և վերամշակումը մրցակից է, ոչ թե համալրում են իրար, բայց մրցակից են Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Տարբերությունը նա է, որ Ադրբեջանում էներգակերները ավելի էժան են, ունեն նավթ, գազ, Թուրքիան ունի հսկայական ծավալների սուբսիդավորում գյուղատնտեսական ապրանքների։ Եվ կարճատև, նույնիսկ միջնաժամկետ, կարճաժամկետ և միջնաժամկետ առումով, սա էապես հարվածելու է մեր գյուղատնտեսությանը և վերամշակմանը։ Սա պետք է մենք գիտակցենք։ Պետք են լինելու շատ կտրուկ քայլեր մեր շուկան պաշտպանելու համար։ Այս իշխանությունը, ես կարծում եմ, ընդունակ չի նման կարգի քայլերի։ Ես ասեմ, մեր վերամշակումը զարգացնելու համար մենք այնպիսի խոչընդոտներ ենք ստեղծում թուրքական ապրանքների համար, որը մեզ օգնեց այդ իմպորտի փոխարինման գործընթացը։ Ամեն ինչ չէինք անում, այսպես ասենք, հարապարակային, բայց հասցրել ենք նրան, որ սննդի արդյունաբերությունը Հայաստանում հենց այդ տարիներին ծաղկեց։ Իսկ սննդի արդյունաբերությունը դա և վերամշակումը դա շարունակությունն է գյուղատնտեսության։ Առանց սրան գյուղատնտեսություն չի լինում։ Ուրեմն նույնիսկ միջնաժամկետ առումով սա մեզ համար լինելու է բավական խնդրահարույց։ Սա չի նշանակում, որ պետք չի բացվեն, սա նորմալ վիճակ չի փակ ճանապարհները, բայց սա նշանակում է, որ պետք են լինելու հստակ քայլեր մեր ներքին շուկան պաշտպանելու համար։ Պետք է փոխվի սուբսիդավորման քաղաքականությունը, հակառակ դեպքում մեր ուղղակի անմրցունակ ենք լինելու։ Հարյուրավոր, հազարավոր ֆերմերային տնտեսություններ կարող են քայքայվել և հարյուրավոր բիզնեսներ ուղղակի անիմաստ են դառնալու։ Այսա պետք է նաև գիտակցենք։ Այսօր արդեն ահազանգ են բարձրացվում, երեք զանգահարել են գյուղացիները, որ այդ խնդիրը ունեն շուկայում, արդեն թուրքական այդ ապրանքը հեղեղված է և խնդիր է մեր գյուղացիների համար հիմա արդեն։ Ես դրա տեսել եմ և շատ կտրուկ քայլերով, եթե դուք նաև հետաքրքրվեք այն ժամանակվա մաքսային ծառայությունների ղեկավարների հետ, իրենք կբացատրեն, թե մենք ինչպես ենք հասել, որ 100% օրինակ ծվի արտադրության վերամ, ոնց ենք այդ ոլորտը քայլ առ քայլ կայացրել։ Հիմա այս ամբողջը վտանգի տակ է լինելու միանշանակ։ Ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ ասացիք, որ վաղուց արդեն Թուրքիայի նկատումները Հայաստանն է, այսինքն միայն Արցախը չի։ Սյունիքը միշտ էլ հետարքրության ցած խիզակետ է եղել։ Չեմ ուզում պանցյուրկիզմից խոսալ, շատ մասնագետեր դրա մասին խոսում են, բայց նաև, քանի որ հայր Ալիևի հետ և Իլհամ Ալիևի հետ ես էլ բազմաթիվ հանդիպումներ ունեցել եմ,
ես ասեմ Մեղրի ճանապարհը իրենց համար այն հետաքրքրությունն էր, որի համար իրենք պատրաստ էին զիջումների եւ Կիև վեստում Ղարաբաղը միացվում էր Հայաստանին միջանցկով միջանցքը նույն կարգավիճակը պետք է ունենար ինչպեսին Ղարաբաղը միացվում էր Հայաստանին դիմաց ընդամենը սուվերեն ճանապարհի հարց էր լուծվում Ադրբեջանի եւ Նախճեվանի միջեւ ընդամենը Իսկ այսօր սաղ վերցրել են ամեն ինչ կա եւ այդ ճանապարհն է ստացվում դա իրենց երազանքն էր եւ այդ երազանքը մատուցվեց Ադրբեջանի եւ դիմացը ինչ ենք ստանում դիմացը ես չգիտեմ Պարոն նախագահ դուք նշեցիք որ Հայաստանը ռազմավարական գործընկերոջից վերածվել է Ռուսաստանի պրոտեկտորատի այս իշխանության ամենաշատ օգտագործած տերմինը եղել է եւ կա ինքնիշխանությունը հա նույնիսկ ասում են որ նախկինում Հայաստանի ինքնիշխանությունը զիջել են Ռուսաստանին հիմա մենք ինչ ունենք այսօր ինքնիշխանության մասով գիտեք ինքնիշխանության էլի պետք է ինքնիշխանության բեկորներից մենք խոսանք այլ ոչ թե ինքնիշխանության բարեբուն իմաստով ինչ ինքնիշխանություն երբ Հայաստանի վարչապետի լեգիտիմությունը կախված է թե շաբաթ քանի անգամ կարող է հերախոսա զրույց ունենալ Ռուսաստանի նախագահի հետ եթե դու չես եթե քո անվտանգությունը ուղղակի կապված է Ռուսաստանից հիշում եք մոտ 1 տարի առաջ մի հայտնի հանրահավաքի ժամանակ եթե չեմ ցավում 1 տարի առաջ էր ասում էին որ նախկինները պետությունը հասցրել են ինչ որ չկլասի եւ օտարի սապոգ լիզողներ էին երևի ենթադրում էր այդ օտարի սապոգը ռուսական սապոգներ հիմա այդ ինքնիշխան լեզուն դարել է կոշիկ մաքրելու խոզանակ ինչի ինչ ինքնիշխանություն ինչի մասին եք խոսում այդ հարցի պատասխանը ես չունեմ եւ ոչ ոք չունեմ որովհետեւ խնդրու առարկան այսօր ուղղակի չկա եւ պետք է կրկնեմ ուղղակի այդ միտքը պետք է մենք վերադառնանք ռազմաքաղաքական դաշնակցի կարգավիճակին քրտնաջան աշխատանք է պետք լինել ինչ է հնարավոր է իհարկե հնարավոր է իհարկե հնարավոր է ոչ այս իշխանության հետ Պարոն նախագահ, իսկ Ռուսաստանին թույլ Հայաստան որքանով է ձեռք տալիս? Համոզված եմ, որ ձեռք չի տալիս։ Ընդհանրապես դուք ձեր շրջապատում։ Երևի ամեն մեկը իր շենքում, հարևանության մեջ ինչ որ մեկը ունի, որ անընդհատ նվնվում է, անընդհատ բան է խնդրում, անընդհատ վնգստում է, բառը բան դառավ, չէ՞ այդ վնգստացող։ Դուք, որ այդ մարդուն տեսնում եք, չեք ուզում ձեր փողոց բանը փոխել։ Պատյեստի դուրը կարող է բացես, այդ մարդին տեսնում ես, ինձ փակում ես, ասում ես, այ մարդ։ Անցնի, անցնի գնա, ձանձրանում ես։ Նման մարդկանցի ձանձրանում է։ Նույնը միջպետական հարաբերություններում է։ Եթե դու դաշնակից ես, դու չպետք է անընդհատ խնդրողի դերում լինես։ Դու ինքդ պետք է ինչ որ արժեք քեզանից ներկայացնես, եւ այդ դեպքում հարաբերությունները երկկողմ լինում են լիարժեք։ Այլ ոչ թե դու մենք չպետք է ռուսական բյուջեի վրա ծանրություն դառնանք եւ երբեք ծանրություն չենք եղել ռուսական բյուջեի համար մենք եղել ենք այս տարածաշրջանում ամենից վստահելի գործընկերը մեր շահերը համընկնում էին եւ ունեինք ամենից մարտունակ բանակը հիմա մենք ինչ արժեք ենք ներկայացնում հասկանում եք մենք այդ արժեքը պիտի վերակառնենք Մեզանից մի բան պիտի ներկայացնենք։ Արժեքավոր է, արժեքավոր ենք, այսպես ասենք, մենք ինքներս մեզ։ Իսկ դա միայն քրտնաջան աշխատանքով։ Դրա համար ես համոզված եմ, որ Ռուսաստանին այստեղ պետք է ուժեղ Հայաստան։ Ուժեղ Հայաստան։
եւ հնարավոր է Ռուսաստանի հետ այդ ուղությամբ աշխատել եւ ստեղ մեր շահերը համընկնելու են անկասկած ջախջախված տնտեսություն, ջախջախված բանակ, 5000 զով, 15000 վիրավոր, 2000 անհայտ կորածների մասին է խոսքը, 200-ից ավելի գերիների մասին է խոսքը, մոտավոր հաշվարկով 30-ից 40 միլիարդի հասնող հարստություն է, հա, վերցրել Թշնամին։ Այս ամենով հանդերձ, մասամբ դուք էս հարցին պատասխանեցիք, վարչապետը շարունակում է մնալ իշխանության։ Ունեք պատասխան, պարոն նախագահ։ Դուք ունեք։ Ես չունեմ։ Փորձեմ այլ անկյանտակ այս իրավիճակին նայել։ Մի հատ վերհիշենք, ինչ խոստումներով է այս իշխանությունը եկել իշխանության։ Ժողովրդին ինչով հրապուրեց այս իշխանությունը։ Չեմ ուզում, ուղղակի ժամանակի առումով չեմ ուզում ասել, թե ինչ խոստումներ, թռչկաձև, տնտեսական աճ, կոռուպցիայի դեմ պայքար, ինքնիշխանության հաստատում, ժողովրդավարություն, եւ այլ։ Հիմա որ խոստումն են կատարել։ Զրո, թռչկաձև աճը դարձավ թռչկաձև անկում, ինքնիշխանությունը տրանսֆորմացվեց պրոտեկտորատի, դատարանների հետ բոլորը տանկանատես էիք, թե ինչ եղավ։ Եվ այն ամենայնիվ մնում են իշխանության և հույս ունեն, որ կարող է վերընտրվեն։ Հիմա ընդհանրապես ընտրությունների և ժողովրդավարության ընտրությունների իմաստը ինչու՞մ է։ Երբ որ մի քաղաքական դիմ խոստումներ է տալիս, ծրագրեր է ներկայացնում, եւ ինչ որ ժամանակ հետո ստուգվում է, ստուգարք է, այսպես ասենք, զաչոտ են տալիս կոպիտ ասած, թե ինչ են արել, ինչ չեն արել։ Չանելու պարագայում ընտրվում է մեկ այլ քաղաքական ուժ, փոխարինում է սրանց։ Հիմա այն, ինչ կատարվում է Հայաստանում, նշանակում է մեկ բան։ Որ դու կարող ես ինչ խոստում ուզես տալ, չկատարել և վերընտրվել։ Ընտրությունների գաղափարը ընդհանրապես վարկաբեկվում է։ Յուրաքանչյուր հաջորդ իշխանություն այս օրինակը աչքի առաջ ունենալով ասելու է, կարելի է ոչինչ բան չանել, կարելի է քայքայել, հողեր հազնել, զոհեր տալ հազարավոր, պետությունը ուղղակի քայքայել, մնալ աթոռին և նույնիսկ վերընտրվել։ Սա դառնալու է մեր քաղաքական մշակույթի անբաժանելի մաս։ Սա ենք մենք ուզում։ Բայց մենք գին վճարեցինք, արդյոք դա կդառնա։ Մենք ծանր գին վճարեցինք։ Այսօր այն փաստը, որ իրենք մնում են իշխանության, այն փաստը, որ ստերը շարունակվում են և հանրությունը դա համդուրժում է, նշանակում է, որ մենք անենք ու արդեն ունենք մասամբ այդպիսի քաղաքական մշակույթ, որ համդուրժում ենք խոստում չկատարելը, համդուրժում ենք ձախողումը, համդուրժում ենք սուտը։ Նման երկրներում կյանքը չի լավանալու, մարդկանց կյանքը չի լավանալու, որովհետև այն մոտիվացիան, որը պետք է իշխանության համար վերընտրվելու առումով, չկա։ Դու կարաս ոչին բան չանես, ամեն ինչ ձախող ես և մնաս աթորեն։ Ինչի ես, ինչի պտի գնաս, ինչ որ մտնես ծանրության տակ, գիշերցերեք աշխատես արդյունք ստանալու համար։ Իմաստն է վարկաբեկվում։ Պարոն նախագահ, ձեր խոսքում և շատ-շատեր իրենց խոսքում այ խոսելով ինչու է այս հայտնի պաշտոնյան շարունակում մնալ, հա, իր պաշտոնին, մեղադրում ենք, ասում ենք հասարակությունը ինչպես է հանդուրժում, ժողովրդը ինչպես է հանդուրժում և այլն և այլն։ Միշտեղ առաջին օրը, որ այդ փաստաթղթի մասին հրապարակեցին գիշերը, հանրությունը դուրս եկավ հրապարակ։ Հիմա կարող ենք ասել շատ թե քիչ, բայց դուրս եկավ։ Առնվազն 3-4 անգամ 20,000, 30,000, 40,000 մարդ դուրս եկան այդ հայտնի 16-17 ուժերի հետևից։
Բայց մենք տեսնում ենք, որ այդ ցասումը մեծ հաշվով մարեց եւ չկայացավ այն, այսինքն այն ինչ որ ուզում էին իրականացնել, հերացնել Փաշինյանին, որում ասում էին, որ առաջին մեկ շաբաթը իշխանությունը ուղղակի փողոցում էր, որտեղ էս անձը ինչ որ բունկերներում թաքնված, հա, ինչու չստացեց, ինչու չհաջողվեց, կամ գուցե դեռ էլ ամեն ինչ արջևում է 16-17 ուժերին, եւ նաեւ այսպիսի մի բան կա, որ իրականում լիդերի առաջնորդի խնդիր կա, որ պետք է ճիշտ պահին առաջ գա։ Ես չեմ համարում, որ չի ստացվել։ Ես համարում եմ, որ ամեն ինչ դեռ արջևում է։ Խնդիրը հետևալի մեջ էր. Իշխանապողությունը լինի լեգիտիմ ճանապարհով, թե հեղափոխական ճանապարհով։ Առաջի շաբաթվա այլընտրանքը դրա մեջ էր։ Եթե մարդիկ մի քիչ նամուս ունենային, նաև սեր սեփական երկրի նկատմամբ, ամոթի զգացում նաև, պետք է ներողություն խնդրեին ժողովրդից, հրաժարական տային։ Դա ուղղակի անկասկած։ Չարվեց, եւ ընտրությունը դրա մեջ էր. Գնալ հերթական մեկ հեղափոխությամբ, թե լեգիտիմ ճանապարհով։ Իսկ լեգիտիմ ճանապարհը շատ-շատ բարձ ճանապարհ էր, ընդամենը 20-25 պատգամավոր, եթե ունեն հայրենասիրական, գոնե մի քիչ, այսպես հայրենասիրություն, հայրենասիրական զգացում, պետք է դուրս գային խմբակցությունից եւ կաշխատեր այն ծրագիրը, որի համար այդ 17 կուսակցությունները միավորվեցին։ Չարեցին։ Սա է այսօր մեր գործող քաղաքական էլիտայի որակը։ Բոլորին մեղադրում էին պաշտոնների ձգտման համար, բայց իրենք իրենց ուղղակի սուպեր կլեյով իրենց աթոռներին կպցրել են։ Եվ հետո այդ աթոռներից, ռուսերեն ասում են «սասկրիբաց պրիծաց», հայերեն բառը ասես դժվարանում եմ ասել։ Սա է նաև այս 17-ի հիմնական մոտիվը եղել, որ այս փոփոխությունը հանրային ճնշման օգնությամբ անել լեգիտիմ ճանապարհով։ Եվ իշխանությունը պիտի շատ ուրախ լինի, որ կա այսպիսի քաղաքական process։ Որտեւ եթե քաղաքական process-ի նկատմամբ հույսերը կորեն, ապա process-ները այլ դաշտ են տեղափոխվելու։ Երկրում առնվազն կամ 200-300 հազար մարդ, որոնք այդ Գևորգյան ռուբոյի պես մտքում 100 անգամ արել են այդ քայլը։ Այո։ Եվ սա է վտանգավոր, հենց կարևոր է այս քաղաքական process-ը քաղաքական ճանապարհով ինչ-որ մի տեղ հասնի։ Եվ երկրի համար է կարևոր։ Այսպես երկրորդ հեղափոխությունը եւս պրոբլեմային է լինելու երկրի համար, բայց կրկնում եմ, այստեղ հույսերը կտրվեն, լինելու է հեղափոխական ճանապարհ։ Եղանակները կտականան, այսպես պանդեմիան, այսպես ոնց որ բոլորը վարակվան, հիվանդացին, այսօր նույնիսկ չեն էլ դիմում հիվանդացները, հիվանդացած մարդիկ, ես համոզված եմ, որ այդ ալիքը ավելի մեծ ուժգնությամբ ունենալու ենք, մեր արժույթն է սա։ Պարոն նախագահ, բայց այսպիսի փլուզված տնտեսությամբ, այս համակարգով, գերիներով, 15,000 վիրավորներով եւ այլն եւ այլն, այս անձի ամեն օրվա մնալը աղետ է երկրի համար։ Մենք սպասենք այս զարգացումներին, այս process-ներին։ Այո, ճիշտ եք ասում։ Հիմա եթե այդ մարդը ասում է, չեմ գնալու, մնում եմ։ Բայց դուք լավ օրինակ վերցիք, ասեցիք Արցախում ինչ է նշանակում 12,000 քառակուսի մետր մնացել այս կամ ինչ համանդրական ճանապարհ։ Հիմա եթե մարդը տարել է կապիտուլացիա երկիրը։ Վերադարձնում եմ այդ կետին։ Հիմա ինչ համանդրական ճանապարհ։ Այդ ձեր կարծիքով։ Ճիշտ է, այնուամենայնիվ որոշակի լեգիտիմ ճանապարհով դրա հասնելն է, թե մեկ այլ ճանապարհով։ Եթե աղետ է այդ մարդու ամեն օրը, գուցե այլ ճանապարհի մասին պետք է մտածեն։ Այսպես ասենք, 17 կուսակցությունը փորձել են դա անել լեգիտիմ ճանապարհով։ Եվ չի ստացվել։ Այո։ Սա ինչ է նշանակում։ Փորձել են պատճառաբանություններ կա, եղանակ, եւալ, երևի այդ ամեն մի գործոնը որոշակի դելտա է ավելացրել, այսպես ասեմ, այդ որ բավարար զանգված դուրս չի եկել, եւալ, բայց ես կարծում եմ այնուամենայնիվ գայթակղությունը գնալ համանդրական ճանապարհով մեծ էր։ Որտեվ բոլորը համարում էին, որ նաեւ այս իշխանության մեջ, այս ֆրակցիայի մեջ
Երևի կան մարդիկ, որոնք այս երկիրը սիրում են, որոնք ամոթի զգացում ունեն։ Պարզվեց, որ այդպես չի։ Ναι. Հիմա սա իմ համար ինչ-որտեղ հայտնաբերություն է։ Եվ կարծում եմ շատ-շատերի համար։ Հիմա տեսնենք, ես ինչքան գիտեմ, ես ուղղակի ներգրավված չեմ, բայց ինչքան հասկանում եմ այս գործընթաց շարունակվելու է, և այս գործընթացի առաջի հաջողությունը նա է, որ իշխանությունը սկսեց խոսալ արտահերթ ընտրությունների մասին։ Եթե այս 17-ը չլիներ, երբեք արտահերթ ընտրությունների մասին ընդհանրապես խոսք չէր լինի։ Դա ձեռքբերում եք Աբդուլլացիայի տարած իշխանությունը, այս ավերակի տարած իշխանությունը համարենք ձեռքբերում, պատրաստ է։ Ինչ որտեղ այա։ Եվ իհարկե, եթե հայտարարեն արտահերթ ընտրություններ և վարչապետը չլինի վարչապետ այդ ընտրությունների ընթացքում, դա ես կհամարեի ձեռքբերում։ Հիմա ինչ են ասում, ասում են, մենք պետք է կազմակերպենք ընտրություններ։ Հիմա վիճակը նայեք, երկու հանգամանք, ինչ է ուզում ընդդիմությունը։ Օր առաջ ազատվել այս պաշտոններից, դա չի արդյոք գերխնդիրը։ Ժամանակավոր կառավարություն, ժամանակավոր առաջնորդ, առավելագույնը 1 տարի հետո ընտրություն, և այդ ժամանակավոր վարչապետը հայտարարում է, որ ընտրությանը ինքը չի մասնակցելու։ Սա նշանակում է, ինքը հանձնապես չի կիրառելու վարչական ռեսուրս վերընտրվելու համար։ Ես կարծում եմ, սա և ողջամիտ, և արդար մոտեցում է։ Հիմա ինչ է ասում իշխանությունը։ Հա, գնաք ընտրությունների, բայց ես պետք է մնամ։ Ես խոստանում եմ ազատ արդար ընտրությունները։ Հիմա այս իշխանության խոսքը, խոսքին կարելի է հավատալ։ Ոչ մեկը չի հավատում։ Նույնիսկ այս իշխանությունը, եթե ասի վարչապետ օրինակ, գնանք, ես չեմ մասնակցելու այդ ընտրություններին, և հետևաբար այդ մոտիվացիան չեմ ունենալու։ Կարելի է ինչ-որ բան քննարկել, բայց ոնց կարելի է վստահել այն մարդկանց, որոնք օրը 5 անգամ ստում են, և սուտը դարել է մեր քաղաքական մշակույթի անբաժանելի մաս։ Դե ուրեմն գերխնդիրը պետք է լինի 17-20 ուժերի օր առաջ ազատվել, ոչ թե գնալ իր առաջ քաշած օրակարգի հետևից։ Հիմա ես տվյալ դեպքում ուղղակի փորձում եմ բացատրել այն, ինչ իմ տպավորության կատարվում է։ Ես այս պահին այդ հարցում լուծումներ չեմ առաջարկում, ես ուղղակի գիտեմ այդ խոստակցությունների, այսպես ասենք, նաև մոտիվացիան, և փորձում եմ բացատրել դա։ Ու ես չեմ կարծում, չեմ համարում, որ այս ամեն ինչ ավարտված է, որովհետև այն պրոբլեմը, ինչի համար այդ շարժումը ձևավորվել է, դեռ գոյություն ունի։ Եվ դա չի ավարտվելու այնքան ժամանակ, ինչքան իշխանության հարցը չլուծվի այս երկրում։ Կարող է դա լինել ամիսներ, բայց ես այդ համոզմունքը ունեմ, որ այսպես ուղղակի երկար չի կարող շարունակվել, և այն փաստը, որ նաև իշխանությունն է խոսում ընտրությունների մասին, դրա վկայությունն է։ Ուղղակի իրենք հույս ունեն ադմինիստրատիվ ոցակներով ամեն ինչ անել, վերահաստատել իրենց լեգիտիմությունը, բայց որ լեգիտիմության կասկած կա նաև իրենց մոտ, և ժողովուրդ այլևս չի հավատում այս իշխանությանը, սա փաստ է։ Ձեզանից հանրության սպասելիքները շատ մեծ է, ու գերիշխողը տեսակետը, որ վիճակից դուրս գալու համար հենց դուք պետք է քայլեր անեք։ Գոնե ինձ համար է ակնհայտ է, որ եթե դուք ավելի ակտիվ լինեիք, քաղաքական գործընթացները շատ ավելի ակտիվ կլինեին։ Հիմա ես խնդրում եմ, որ դուք անդրադառնաք ընթացիկ և ապագա գործընթացներում ձեր դերակատարությանը։ Նայեք, ես կոչ եմ արել իմ բոլոր կողմնակիցներին ակտիվ մասնակցել քաղաքական գործընթացներին, և ես գիտեմ, որ ակտիվ մասնակցում են։ Որոշ ներգրավվածություն ունեմ նաև ես, հանդիպումների ձևով, քննարկումների, մտքերի փոխանակման ձևով։ Հիմա ես ինչի համար ես նաև ավելի ակտիվ չեմ ներգրավվել։ Այստեղ պետք է ազնիվ լինենք։ Պաճառը հետևյալն էր, խմբակցությունը, իմ քայլ խմբակցության համար, այսպես ես մի մարդ եմ, որին իրենք պահել են 2 տարի բանտում, և իրենց մտածելով
ինձ իշխանություն տալու պարագայում ես սուրը հանելու եմ եւ աջ ու ձախ, այսպես ասենք, ուրիշ խնդիր եմ լինելու իրենց հետ։ Միջև այսօր իրենց դա են ասում, դա են սրսկում իրենց ուղիները։ Հասկանում եք, ես վրեժ խնդրությամբ ապրող մարդը, մի շատ հայտնի մարդու կարծիքը կար, դա ինչ է։ Դա ինքը ամեն օր թույն է խմում, մտածելով, թե սպանում է իր թշնամիներին։ Եթե չեմ սխալվում, Մանդելայի արտահայտությունն է։ Բայց այդ մարդիկ այդպես են մտածում, որովհետև իրենք այդպիսին են, հավանաբար։ Եվ պատճառը նաև դա էր, որ ես ինձ ավելի հեռու պահեցի այս գործընթացներից, որ իմ գործոնը չօգտագործվի այդ նույն 20-25-30 պատգամավորներին վախացնելու համար։ Տրամաբանական էր։ Հիմա հետագա պրոցեսներին, եթե լինեն ընտրություններ, նայած ինչ ֆորմատով ունենք քաղաքական պայքարի համար անհրաժեշտ ամբողջ գործիքակազմը, կա նաև թիմ, ինչ վերաբերում է ընտրություններին, ապա իհարկե շատ ավելի ճիշտ կլիներ, որ լիներ մի լակ, որի ընթացքում վիճակը հնարավոր կրնի կայունացնել և շատ ավելի հանգիստ միջավայրում կազմակերպել ընտրություններ, որովհետև այսօր արտահերտ ընտրությունները այս մտնոլորտում, այս հակասությունների, անարոշությունների, շատ զգայուն հարցերի վերաբերյալ պատասխանների բացակայության պարագայում իսկապես վտանգավոր են։ Դրա համար ճիշտ այդ ֆորմատն է, այդ լագն է, հետո արտահերտ ընտրություններ, և այստեղ իհարկե միանշանակ եմ մասնակցելու։ Բայց այնուամենայնիվ, եթե իշխանությանը հաջողվի պարտադրել ընտրություններ ավելի արագ, իսկ իրենք ոնց որ այդ ձայներով են խորհրդարանում, ապա ևս չեմ կարծում, որ ճիշտ է չմասնակցելն է, կարծում եմ մասնակցելը ճիշտ է։ Հակառակ դեպքում մենք հնարավորություն կտանք այս մարդկանց վերահաստատել իրենց իշխանությունը։ Ես հասկանում եմ նաև այս հարցի հետ կապված բոլոր այսպես խնդիրները, թերահավատությունը, որ կեղծելու են, որ լեգիտիմությունն են փորձում վերահաստատել, այս ամենը կա և կիսում եմ այդ մտահոգությունը, բայց եթե չհաջողվի կրկնեմ այս միտքը, ունենալ այդ անհրաժեշտ լագը երկրի համար, եթե այս մարդիկ չեն հասկանում, որ այս պայմաններում ընտրությունները վտանգավոր են երկրի համար, և այնուամենայնիվ գնան այդ քայլին, ընտրություններում իրենց մենակ թողնել, այսպես հանրության հետ, ուղղակի չեմ կարծում, որ ճիշտ է։ Դրա համար այո, մասնակցելու ենք և կրելու ենք։ Ինչ կասեք ձեզ սպասող մարդկանց։ Պայքարելու ենք և կրելու ենք։ Շնորհակալություն, պարոն նախագահ, հարցերի համար։ Ձեզ շնորհակալություն հարցերի համար, շնորհակալություն ծառայության համար, շնորհակալություն։